տրամաբանական է ինչ որ առումով մենք տնտեսվարողներին ասում ենք, որ դուք պետք է ներդրումներ անեք, որպեսզի արտադրական կեղտաջրերը մաքրեք։ Բայց մենք դեռ մեր իրականության մեջ մի ուրիշ արձանագրում չենք արել, որ որևէ օգտագործված ջուր, որևէ օգտագործված ջուր առանց մաքրման բնություն պետքա չվերադառնա։ Որևէ ջուր օգտագործելուց հետո առանց մաքրման բնություն վերադարձնելը դա բնապահպանական աղետ է։ Հետևաբար մենք ամեն օր եւ ամեն ուր ապրում ենք բնապահպանական աղետի պայմաններում։ Չի կարելի ուղղակի որևէ ջուր օգտագործելուց հետո բնություն վերադարձնել առանց մաքրման։ Եւ իհարկե մենք ինչ որ ձևով, ինչ որ փաստաթղթերում սա գիտենք, բայց մենք իրականացման մեծ պրոբլեմներ ունենք։